Jorge Luis Borges. Երկու արքաներն ու երկու լաբիրինթոսները. Հարավը. 1871 թվականին Բուենոս Այրեսի նավահանգիստ հասած մարդու անունը Յոհաննես Դալման էր։ Նա ավետարանական եկեղեցու հովիվ էր։ 1939 թվականին նրա թոռներից մեկը Խուան Դալմանը, Կորդովա փողոցի վրա ընկած մի գրադարանի քարտուղարն էր և ինքն իրեն խորապես արգենտինացի էր համարում։ Նրա մյուս պապը, հետևակազորային երկրորդ գնդի ծառայող Բուենոս Այրեսի մերձակայքում Կատրիլեի հնդկացիների նիզակի հարվածից մահացած Ֆրանցիսկո Ֆլորենսն էր։ Տոհմական ազգանբան տևական երկվությունից հետո Խուան Դալմանը, գուցե գերմանական արյան ազդեցության շնորհիվ, ընտրեց ռոմանտիկ կամ ռոմանտիկ մահով մահացած պապինը։ Անարտահայտիչ և մորուքավոր մարդու լուսանկարով մի փոքրիկ տուփ, մի հին սուր, տեղական մեղեդիների կիրքն ու առնականությունը, Մարտին Ֆիերոյի սովորական դարձած տողերը, տարիները, անտարբերությունն ու մենությունը քաջալերեցին այդ գուցե և կամավոր, բայց ոչ երբեք ցուցամոլական կրեոլիզմը։ Ինքնը զրկանքների շնորհիվ Դալմանը կարողացել էր հարավում գտնվող և ֆլորեստներին պատկանող էստանսիայի մի մասը փրկել։ Նրա հիշողության մի սովորությունը բալզամային էվկալիպների և երկարաձիգ վարդագույն տան, որն ինչ-որ ժամանակ մուգ կարմիր էր եղել, պատկերներն հիշելն էր։ Գործերը, գուցե և անհոգությունը նրան պահում էին քաղաքում։ Ամառվանից ամառ բավարարվում էր սեփականության վերացական գաղափարով և այն հավատքով, թե դաշտի որոշակի տեղում իր տունն սպասում է իրեն։ 1939 թվականի փետրվարի վերջերին ինչ-որ բան պատահեց նրան, որ անշուշտ անկախատեսելի էր։ Մեղքերն անտեսող ճակատագիրը կարող է և շատ դաժան լինել ամենաչնչին անզգուշության դեպքում։ Դալման այդ երեկո ձեռք էր բերել Ուեյլի 1001 գիշերներ գրքի անավարտ օրինակը։ Հայտնությունն ստուգելու տենչանքով տարված, վերելակի չսպասեց և աստիճաններով բարձացավ։ Մթության մեջ ինչ-որ բան, չղջիկ կամ թռչուն, քերծեց նրա ճակատը։ Դուռը բացող կնոջ դեմքին սարսափ նկատեց, իսկ ճակատին տարած ձեռքը ամբողջովին արյունոտվեց։ Վերքի պատճառը մոռացված, բաց թողնված ու նոր ներկված փեղկի ծայրն էր։ Դալմանը դժվարությամբ կարողացավ քնել, բայց լուսադեմին արդեն զարթնել էր, և այդ պահից սկսած ամեն ինչ նրա մեջ մղձավանջի վերածվեց։ Տենջը մաշեց նրան, և 1001 գիշերների պատկերազարդումները զարդարեցին նրա մղձավանջները։ Ընկերներն ու ազգականներն այցելում էին և շինծու ժպիտով կրկնում, որ այնքան էլ վատ չէ նրա տեսքը։ Դալմանը նրանց լսում էր մի տեսակ անոք զարմանքով և հիանում այն բանի համար, որ նրանք չէին հասկանում, որ ինքը արդեն դժոխքում է։ 8 օրն անցավ 8 դարի պես։ Մի երեկո բժշկի հետ մի նոր բժիշկ հայտնվեց, և նրա գլխի ռենտգենանկարը հանելու համար նրան տեղափոխեցին Էկվադոր փողոցի վրա ընկած հիվանդանոցը։ Դալմանը մեքենայի մեջ մտածեց, որ իրեն չպատկանող օտար սենյակում վերջապես կկարողանա քննել։ Ինքն իրեն երջանիկ ու աշխուժ զգաց,
Ասնելուն պես մերկացրին, խուզեցին գլուխը, կապեցին մահճակալին, կուրացնելու ու գլխապտույտ պատճառելու աստիճան, լուսավորեցին դեմքը, զննեցին և դիմակավոր մի մարդ սրսկեց նրա թևը։ Սրտխառնուցով արթնացավ, վիրակապված մի խցում, որ ինչ-որ ձևով փոս էր իշեցնում, և գործողությանն հաջորդող մի քանի օր ու գիշերների ընթացքում կարողացավ հասկանալ, թե դրանցից առաջ ընդամենը դժողքի շեմին է եղել։ Այդ ժամանակահատվածում Դալմանը ոտից գլուխ ատեց ինքն իրեն, ատեց իր ինքնությունը, իր մարմնական կարիքները, իր նվաստացումը, ատեց դեմքին փուշ-փուշ ցցված մորուքը։ Բուժումներին, որ շատ ցավալի էին, արժանապատվորեն դիմացավ, սակայն երբ վիրաբուժն ասաց, որ արյան վարակով մեռնելուց հազիվ է պրծել, Դալմանն արցունքներով ողբաց իր ճակատագիրը։ Մարմնական տառապանքներն ու սարսափելի գիշերների մշտական սպասումը նրան թույլ չէին տվել մտածել մահվան պես վերացական մի բանի մասին։ Մի ուրիշ օր վիրաբույժն ասաց, որ շուտով կկարողանա էստանսիա գնալ և այնտեղ կազդուրվել։ Անհավատալիորեն եղավ սպասված օրը։ Հարկ է նշել, որ նրան միշտ էլ դուր էին գալիս իրականության համաչափություններն ու թեթևակի անոքրոնիզմները։ Դալմանին բերել էին հիվանդանոցի մեքենայով, այժմ էլ հիվանդանոցի մեքենայով տարան մինչև սահմանադրության հրապարակ։ Ամռան հոգեմաշ շոկերից հետո աշնան առաջին զովությունը, կարծես մահից և ջերմությունից փրկված ճակատագրի բնական խորհրդանիշը լիներ։ Առավոտյան ժամը 7-ին քաղաքը դեռ չէր ցրել հյունավոր տան գիշերվա հաղորդած պատկերը։ Փողոցները կարծես երկար միջանցքներ լինեին, իսկ հրապարակները բակեր։ Դալմանը հուզմունքով և հիացմունքով ճանաչեց քաղաքը։ Տեսնելուց մի քանի վայրկյան առաջ նա հիշում էր խաչմերուկները, ցուցափեղկերը, Բուենոս Այրեսի համեստ ինքնատիպությունը։ Նոր օրվա դեղին լույսի տակ Դալմանը վերագտնում էր ամեն ինչ։ Բոլորին հայտնի է, որ հարավն սկսվում է Ռիվա Դավիդայից այն կողմ։ Դալմանը կրկնում էր, որ այդ սահմանը պայմանական է, և որ այդ փողոցն անցնողը մտնում է մի ավելի հաստատուն ու հին աշխարհ։ Մեքենայից դուրս նորակառույց շինությունների մեջ առանձնանում էր ծողապատ պատուհանը, զանգակը, դրանկամարը, միջանցքը, հարազատ բակը։ Կայարանի սպասասրահում նա իմացավ, որ գնացքի շարժվելուն 30 րոպե է մնում։ Հանկարծ հիշեց, որ Բրազիլ փողոցի վրա գտնվող մի սրճարանում Իրի Գոենի տնից մի քանի մետր հեռավորության վրա ԿՄՀ աստվածության պես մարդկանց կողմից իրեն շոյել թույլ տվող մի մեծ կատու կար։ Մտավ, կատուն այնտեղ էր և քնած էր։ Սուրճ պատվիրեց, քաղցրացրեց, փորձեց այդ հաճույք նարկելված էր հիվանդանոցում, և կատվի սև մորթը շոյելով մտածեց, որ այդ հպումը խաբեական է, որ կարծես նրանց ապակի է բաժանում, քանի որ մարդն ապրում է ժամանակի հաջորդականության, իսկ կախարդական կենդանին ներկայի և պահի հավերժության մեջ։ Նախավերջին երկաթգծի վրա գնացքն սպասում էր։ Դալմանը շրջեց վագոններով ու գտավ գրեթե դատարկ մի վագոն։ Ճամպրուկը տեղավորեց ցանցի վրա, երբ գնացքը շարժվեց, բացեց ճամպրուկն ու որոշ տատանումներից հետո միջից հանեց 1001 գիշերներ գրքի առաջին հատորը։
իր հետ վերցնել այն գիրքը, որ այնքան սերտորեն էր կապված իր դժբախտության պատմության հետ, նշանակում էր չեզոքացնել այդ դժբախտությունը և միևնույն ժամանակ ուրախալի ու գաղտնի մի մարտահրավեր նետել չարի ու սախապ ուժերին։ Գնացքի պատուհաններում քաղաքը բսկտվում էր արվարձաններով։ Սկզբում այդ ապա այգիների ու պարտեզների տեսարանները հետաձգեցին ընթերցումը։ Ճիշտ ասած, Դալմանը չէր կարողանում կենտրոնանալ գրքի վրա։ Կախարդված լեռան և ոգու, որ երթվել էր սպանել իր բարերարին, պատմությունները անկասկած հիանալի էին։ Ինչ խոսք, սակայն ոչ ավելի, քան այս առավոտն ու սեփական գոյության հանգամանքը։ Երջանկությունը շեղում էր նրա ուշադրությունը Շահրազադեից և նրա անօգուտ հրաշքներից։ Դալմանը փակեց գիրքն ու պարզապես ինքն իրեն թույլ տվեց ապրել։ Ջաշը, ինչպես արդեն մոռացված մանկության ամառներում մետաղե փայփլուն ափսիներով մատուցված սուպը, նոր հաճույք ու երախտապարտ վայելք պատճառեց նրան։ «Վաղը էստանսիայում կարթնանամ», մտածում էր, և ինքը կարծես միաժամանակ երկու հոգի լիներ, մեկը աշնանային օրվա և հայրենի երկրի միջով առաջացողը, մյուսը հիմանդանոցում բանտված բուժական ընթացակարգին ենթարկվող ու հաբեր կուլ տվողը։ Գնացքի ընթացքը հավերժորեն դիտող երկար և եռանկյունաձև կավակարե անսվաղ տներ տեսավ։ Տեսավ ձիավորներ փոշոտ ճանապարհներին, հերկված հողեր, լճեր և կենդանիներ տեսավ, տեսավ երկար ու փայլուն ամպեր, որ կարծես մարմարյա լինեին, և այդ ամբողջը դաշտի երազների պես պատահական էին։ Նա կարծես ճանաչում էր ծառերն ու ցանքսերը, սակայն չէր կարող տալ նրանց անունը, քանի որ դաշտային աշխատանքներին վերաբերվող իր գիտելիքները չափազանց համեստ էին իր կարոտախտական և գրական գիտելիքների հետ բաղդատած։ Երբեմն քնում էր, և նրա քունը գնացքի ընթացքի պես ընդմիջվում էր։ Կեսօրվա անտանելի սպիտակ արևն իրիկնամուտին նախորդող դեղին արևն էր դարձել, և շուտով կարմիր կդառնար։ Վագոնն էլ էր տարբեր։ Սահմանադրության կայարանում կանգնածը չէր այլևս։ Հարթավայրն ու ժամերը կարծես փոխել ու փոքրացել էին այն։ Դրսում վագոնի շարժուն ստվերները երկարաձգվում էր միջև հորիզոն։ Անապական հողը չէր անջրպետվում ոչ բնակավայրերով, ոչ էլ մարդկային այլ նշաններով։ Ամեն ինչ լայնարձակ էր, բայց և միևնույն ժամանակ մտերիմ և ինչ-որ ձևով խորհրդավոր։ Հաճախ անսահման դաշտում մի ցուլից բացի ուրիշ ոչինչ չէր երևում։ Մենությունը կատարյալ էր, գուցե և թշնամական, ու Դալմանի մտքով անցավ, որ ինքը ոչ միայն հարավ, այլև դեպի անցյալ է ճամփորդում։ Հսկիչը նրան շեղեց այդ ֆանտաստիկ մտորումներից և տեսնելով նրա տոմսը, զգուշացրեց, որ գնացքն այդ կայարանում չէր կանգնելու, այլ Դալմանի համար գրեթե անծանոթ մի այլ կայարանում։ Հսկիչը ինչ-որ լրացուցիչ բացատրություններ տվեց, բայց Դալմանը չուզեց հասկանալ, ոչ էլ անգամ լսել, քանի որ հանգամանքների դասավորությունը նրան չէր հետաքրքրում։ Գնացքը դժվարությամբ կանգ առավ ամայի վայրում։ Երկաթուղուց այն կողմ կայարանն էր, որ հասարակ հենահարթակից և պատսպարանից բացի ուրիշ ոչինչ չուներ։
Փոխադրվելու համար մեքենա չկար, բայց կայարանապետն ասաց, որ 1.5 մղոն հեռավորության վրա գտնվող խանութում գուցե և ճարվի։ Դալմանը քայլարշավը որպես փոքրիկ արկած ընդունեց։ Արևն արդեն մայր էր մտել, բայց վառ ու լուր դաշտը գիշերային խավարի մեջ ջնջվելուց առաջ դեռ շեշտվում էր արևի վերջին ցոլքերի տակ։ Դալմանը դանդաղ էր քայլում, ոչ թե չօգնելու, այլ այդ ամբողջի հաճույքը տևականացնելու համար, և լիաթոք շնչում էր երեքնուկների բույրը։ Ալմասենը ինչ-որ ժամանակ վառ մորեգույն էր ներկված, բայց տարիները մեղմացրել էին այդ անդուր գույնը։ Նրա խղճուկ ճարտարապետության մեջ ինչ-որ բան հիշեցնում էր բրոնզե մի փորագրություն, գուցե Պաբլո և Վիրխինայի մի հին հրատարակության մեջ տեսածը։ Ցանկապատից կապված էին մի քանի ձիեր։ Դալմանը ներսում կարծես ճանաչեց տիրոջը, հետո հասկացավ, որ նրան խաբել է այդ մարդու նմանությունը հիվանդանոցի աշխատողներից մեկի հետ։ Տերը լսեց և ասաց, որ լծել կտա սայլը։ Այդ օրվա դեպքերին մի դեպք ավելացնելու և ժամանակը լցնելու համար Դալմանը որոշեց Ալմասենում ընտրել։ Ցեղաններից մեկի շուրջը ուտում խմում էին մի քանի գյուղացի տղաներ, որոնք սկզբում Դալմանն ուշադրության չդարձրեց։ Վաճառասեղանի մոտ հատակին կռնթաց, իրի պես անշարժ կծկվել էր մի զառամյալ ծերունի։ Տարիները, ինչպես ջուրը, քարը կամ սերունդները, իմաստուն մտքերը փոքրացրել ու հղկել էին նրան։ Նա մռայլ էր, փոքր ու չորուկ, և կարծես ժամանակից դուրս էր, հավերժության մեջ։ Դալմանը գոհունակությամբ նկատեց տնահյուս մազակալը, պոնչոն, երկար չիրիպան, ձիակաշվե սապոգը, ապա հյուսիսի կուսակցություններին հարողների կամ Ենտրե Ռիոս ցիների հետ անօգուտ վեճերը վերհիշելով, ինքն իրեն մտածեց, թե այդպիսի գաուչոների միայն հարավում կարելի է հանդիպել։ Դալմանը տեղավորվեց պատուհանի կողքի սեղանի մոտ։ Խավարը պատել էր դաշտը, բայց երկաթե ճաղերի միջից դեռ հասնում էին նրա բույրն ու շշուկները։ Խանութպանի բերած սարդինն ու խորոված միսը Դալմանը կլեց մի քանի գավաթ կարմիր գինու օգնությամբ։ Ծուլորեն համտեսում էր բարք համը և քնաթաթախ հայացքը պտտում սրահով մեկ։ Նավթի ճրակը կախված էր սյունից, մյուս սեղանի մոտ նստածները երեք հոգի էին, երկուսը կարծես թե արեգակի աշխատողներ էին, մյուսը բութ ու չինական դիմագծերով մի մարդ լայնեզր գրխակով խմում էր։ Դալմանը հանկարծ դեմքին թույլ հարված զգաց։ Հասարակ ապակե բաժակի կողքին սփռոցի գունավոր շերտի վրա մի խմորագնդիկ կար։ Հենց այդքանը, բայց չէ որ ինչ-որ մեկը պետք է նետած լիներ։ Մյուս սեղանին նստածները կարծես ուշադրություն չէին էլ դարձնում իրեն։ Դալմանը զարմացած որոշեց, որ ոչինչ չի պատահել և իրողությունը թաքցնելու համար բացեց 1001 գիշերներ գրքի հատորյակը։ Մի քանի րոպե հետո մի նոր գնդիկ հասավ, և այս անգամ մշակները խնդացին։ Դալմանն ինքն իրեն ասաց, որ չի վախենում, սակայն հիմարություն կլիներ, որ ինքը մի հիվանդ մարդ
թույլ տար, որ անծանոթներն իրեն կրվի մեջ ներքաշեին։ Որոշեց դուրս գալ, արդեն ոտքի վրա էր, երբ խանութպանը մոտեցավ և տագնապած ձայնով համոզեց. Պարոն Դալման, ուշադրություն մի դարձրեք, քեֆները մի քիչ լավ է։ Դալմանը չզարմացավ, որ իրեն անունով դիմեցին, բայց զգաց, որ նրա հաշտեցնող բառերը սրում են իրադրությունը։ Մի քիչ առաջ մշակների մարտահրավերն ուղված էր պատահական մեկին, գրեթե ոչ ոքի դեմ, իսկ հիմա իր դեմ էր, իր անվան դեմ, և հարևաններն իմանալու էին։ Դալմանը մի կողմ հրեց խանութպանին և դիմելով մշակներին հարցրեց, թե ինչ է նրանց ուզածը։ Չինական դիմագծերով կոմպադրիտոն ճոճվելով ոտքի ելավ։ Խուան Դալմանից մի քայլ հեռավորության վրա բղավոցով հայհոյեց, կարծես սա շատ հեռու տեղում լիներ։ Չափազանցնում էր իր գինովությունը և այդ չափազանցությունը դառնում էր գազանություն ու ծաղր։ Անպատվելով ու հայհոյելով, օդ նետեց երկար մի դանակ, ապա բռնեց խաղաց դանակով և կռվի հրավիրեց Դալմանին։ Խանութպանը անվստահ ձայնով ակնարկեց, որ Դալմանը զինված չէ։ Այդ պահին անսպասելի մի բան կատարվեց։ Հարբած ձեր գաուչոն, որի մեջ Դալմանը տեսել էր հարավի նշանը, այն հարավի, որն իրենն էր, նրա կողմը նետեց մերկ մի դաշույն, որն ընկավ նրա ոտքերի տակ։ Կարծես, թե հարավը որոշելիս լիներ, որ Դալմանը պետք է ընդունի մարտահրավերը։ Դալմանը կրացավ դեպի դաշույնն ու երկու բան զգաց։ Առաջին, որ գրեթե բնազդական այդ շարժումն իրեն պարտադրում էր կռվել։ Երկրորդը, որ զենքն իր անվարժ ձեռքում ոչ թե պաշտպանելու էր իրեն, այլ արդարացնելու էր սպանությունը։ Բոլոր տղամարդկանց պես ինքն էլ էր մի ժամանակ դանակով խաղացել, սակայն իր գիտելիքները սահմանափակվում էին այն իմացությամբ, թե հարվածը պետք է ուղել ներքևից վերև և սուր կողմը մխրճել կողոսկրերի միջև։ Հիվանդանոցում չէին թույլ տա, որ այդպիսի բան պատահեր, մտածեց։ «Դուրս գանք», ասաց տղան։ Դուրս եկան, և եթե Դալմանը հույս չուներ, ապա երկյուղ էլ չուներ։ Շեմից դուրս գալու ժամանակ զգաց, որ հիվանդանոցի այն առաջին գիշերը, երբ ասեղը խրեցին թևը, բաց երկնքի տակ դաշունամարտում մեռնելն էր իր համար կլիներ ազատություն և ճանկություն, տոն։ Զգաց, որ եթե իրեն տրվեր իր մահն ընտրելու կամ երազելու հնարավորությունը, այդ կլիներ իր ընտրած կամ երազած մահը։ Դալմանը հաստատուն ձեռքերով բռնեց դանակը, որ գուցե և գործածել չգիտեր, և ելավ դաշտ։